Երևի սա այն քիչ դեպքերից է, որ պետք է համաձայնվեմ իմ քայլի պատգամավորներից, կոնկրետ պարոն Կարապետյանի հետ։ Այո, դուք ճիշտ եք։ Եվ ինչու են մեզ մոտ այս հարցերը առաջանում, որովհետև ամեն քայլ պետք է միտված լինի ինչ-որ նպատակի հասնելու համար։ Մեզ պետք էր այդ ռազմավարությունը, մեզ պետք էր այդ հայեցակարգը իմանալու, մենք ուր ենք ուզում հասնել։ Օրինակ, համայնքների խոշորացման հետ կապված, ընդհանուր երկրի տարածքային բաժանումների հետ կապված միգուցե, և առանց այդ հիմնական նպատակը իմանալու, մեզ մոտ հարցեր են առաջանում, որովհետև չկա ձևակերպված նպատակ, բայց նախկինում կար, երբ որ այս նույն գործելաոճը, գործիքակազմ ունեին մարզպետարանները և գործում էին, կար նպատակ քաղաքական վերարտադրությանը նպաստել։ Հիմա բերել եք նույն բանը օրենքի տեսքով, առանց հստակ նշելու, թե ինչ նպատակի սա վաղը պետք է ծառայի։ Միգուցե երբ մենք գլոբալ ընդհանուր պատկերը դիտարկենք, մենք հասկանանք, որ մեզ այս օրենքը պետք է, որովհետև 3 տարուց օրինակ մարզպետարաններ չեն լինելու, որովհետև խոշորացման պրոցեսը այնպեսի արդյունավետ է իրականացվելու, որ այլևս սրա կարիքը չի լինելու, և հիմա անիմաստ մենք քննարկում ենք այս փաստաթուղթը։ Չկա այդ գլոբալ տեսլականը, թե մենք վաղը ուրենք ուզում հասնել, և առանց այդ տեսլականի, առանց նպատակը ֆիքսելու, մենք բերում ենք ինչ-որ օրենք, որը ուղղակի ամրագրում են ամեն ինչ կա, որը կրկնում եմ, միտված է ծառայելու քաղաքական վերարտադրությանը։ Իզուր չէ՞, որ բոլոր կոալիցիաների դեպքում մարզպետները բաշխվում էին։ Ինչքան շատ էին կոալիցիան գործընկերները, այդքան շատ էին փող մարզպետները, որպեսզի ամեն մեկի իր լծակները ունենա տարբեր տեղեր, տարբեր ազդեցություններ գործելու։ Ու այս մոդելով ակնհայտ այդ հարցն է առաջանում. արդյոք նոր կառավարությունը շարնակում է հնի գործելաոճը, ծառայեցնելու մարզպետները զուտ մարզպետարաններն ու մարզպետներին զուտ քաղաքական վերարտադրության համար, որովհետև այդ բոլոր լծակները այստեղ կան։ Չնայած մենք անցել ենք ծրագրային բյուջետավորման, բայց մարզպետը կարող է առաջարկ ներկայացնել, թե ինչ պետք է լինի համայնքի բյուջեյում, կարող է միջամտել հանրակրթական ոլորտում, կարող է մշակութային ոլորտում, այսինքն 16-րդ հոդվածն է, երբ ասում եք պարոն Տերտերյան, որ համապետական տարբեր միջոցառումներ չեն կարող, այստեղ հստակ գրված է, որ կազմակերպում է զանգվածային միջոցառումներ, նպաստում է ավանդային ազգային ծեսերի վերականգնման ու տարածմանը։ Ակնհայտ է, չէ՞, որ ասելու է, այ հարգելի գյուղապետ, եթե դու անես այնպես, ինչպես ես եմ ասում, կամոտ կկազմակերպենք նման միջոցառում, որը կունենա տուրիստական հոսքեր, կունենա գումարներ, այս ձեր ծրագիրը ես լոբինգ կանեմ, որպեսի կառավարությունը ընդունի կամ չեմ անի։ Մենք այն ինչ թողում ենք, այն ինչ ունենք թողնում ենք, այսինքն շարունակում ենք դոփել տեղում, որովհետև չկա հստակ ձևակերպված նպատակ, թե տարածքային համաչափ զարգացման տեսանկյունից մենք ուր ենք ուզում գնանք և արդյունքում ինչ ենք ուզում ստանալ։ Շնորհակալ եմ, ես հակված եմ դեմ քվեարկել այս նախագծին։